Բարի օր, այսօր մեդիա կենտրոնը Գյումրիում է եւ հյուրընկալվել է Գյումրու ժուրնալիստների ասպարեզակումբում։ Մենք նախաձեռնել ենք քննարկում կառավարության Գյումրու անթեվան ընտանիքների համար նախատեսված բնակարանաշինությունն առնվազն 1 տարով հետաձգելու եւ դրա հետևանքով առաջացած խնդիրների շուրջ։ Մեր քննարկման այսօր մասնակցում են Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային եւ ենթակառուցվածքների գործունեության բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Հախվերդյանը, Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Վահան Թումասյանը եւ Գյումրու քաղաքապետարանի աշխատակազմի համայնքային գույքի հաշվառման եւ կառավարման բաժնի պետ Արտյոմ Դավթյանը եւ Գյումրու ժուրնալիստների ասպարեզակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Ես Աղավնի Եղիազարյանն եմ, կվարեմ այսօրվա քննարկումը։ Մենք ուղի եթերով հեռարձակում ենք մեր քննարկումը մեդիա կենտրոնի YouTube-յան էջում։ Լրագրողներին հնարավորություն կտրվի հարցեր ուղղել քննարկման մի մասից։ Բարի օր եւ շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար։ Պարոն Թումասյան, թերևս առաջին լուրը ձեզնից տարածվեց, որ քաղաքաշինության նախարարությունում եղավ քննարկում, որի ժամանակ ձեզ տեղեկացրեցին, որ դադարեցվում է շինարարությունը։ Այս քննարկմանը հրավիրված էր նաև քաղաքաշինության նախարարությունից մասնագետ։ Քաղաքաշինության նախարարությունը մասնագետ չուղարկեց, բայց մեր հորդորներից հետո գրավոր տեղեկություն ներկայացրեց։ Ես կարող եմ սա նշել, որից հետո դուք կմանրամասնեք, թե ձեր հանդիպմանը ինչ տեղի ունեցավ, ինչպես ավելի բացվեց։ Ուրեմն քաղաքաշինության նախարարությունը տեղեկացնում է, որ Գյումրի քաղաքում լրացուցիչ կառուցվելիք մոտ 430 բնակարանների շինարական աշխատանքների վերսկսման մեկնարկի ժամկետները, առաջնահերթությունները եւ ուղղությունները կհստակեցվեն առաջիկա 2-3 ամիսների ընթացքում ֆինանսական ռեսուրսների համակողմանի ուսումնասիրության արդյունքներով։ Քննարկումների ավարտից հետո նախարարությունը հանդես կգա պարզաբանմամբ։ Միաժամանակ հայտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչները առաջիկայում շրջած կկատարեն աղետի գոտուշին հրապարակներ եւ խնդրի վերաբերյալ կտան հստակ պարզաբանում։ Վերջին տեղեկությունը, որ ունեն քաղաքաշինության նախարարությունից, սա էր։ Եթե սրան հավելող որևէ բան ասեք, եթե մանրամասնել են այդ հանդիպման աշխատանքային հանդիպման ժամանակ, թե ինչն է խնդիրը եւ ինչպես պետք է խնդիրներից առաջացած հետևանքները լուծել, խնդրեմ։ Կարևոր միջոցառումը հանդիպումից հետո, ճիշտ ասած, առիթ չունեցանք ասուլիսով, բայց քանի որ անմիջապես բոլոր լրագրողներին հանդիպեցինք, ել կարծես թե մամուլի ասուլիսի կարևորությունը այնքան մենք չկարևորեցինք, եւ սա նաեւ կարելի համարել, որովհետեւ կան նաեւ հարցեր, որոնք չեմ ասել մինչ այս հանդիպումից հետո եւ հանդիպումից առաջ ունեցած տեղեկատվությունները, հիմա կփորձեմ նախորդյան դեպքում նաեւ այդ պարզաբանումները տալ հաշվի առնելու լայն նշանը։ Ուրեմն առաջին, երբ զանգեցին եւ հասկանալի հանդիման հրավերը քաղաքաշինության նախարարության կողմից, երևի հետևանք էր մեր նախորդ մեկ տարվա մեջ պարբերաբար գրվող նամակներին, որովհետև տես ամին պասման խոսքում ասեց շինարարության դատարեսման մասին, ինձ տեղեկացրել են ոչ թե շինարարության դատարեսման մասին, այլ ինձ տեղեկացրել են շինարարության չվերսկսման մասին, այսինքն դատարեսված էր դեռ 1-1.5 տարի առաջ շինարարությունը, հենց նախարարական ընտրությունից անմիջապես հետո աղետի գոտում շինարարությունը դատարեսվել էր ոչ միայն Գյումրիում։ Եվ հանդիպման, ճիշտ ասած, անձամբ ես սպասում էի, որ պետք է ինձ ասեն, դա գիտես ինչ, մենք ցկցկելուց հետո մի շաբաթից կամ 10-օրից սկսելու ենք շինարարությունը, որովհետև հեռուստատեսումներից մեկին իրենք պատասխանել էին, թե մայիսի 1-ից շինարարությունը կլենդել հիզներ պատասխանեց, որ սկսվելու է։ Ես թեև մի քիչ հավանական էր այդ պատասխանը, բայց ամեն դեպքում, քանի որ ասացին, որ նաև պաշտոնական պատասխան է, կարծես թե հավատացի, որ անմիջապես այդ ամբողջ գործընթացի մեջ երևի առաջնային դիրքեր ունեցողներից մեկն եմ, բայց միշտ հավատացի այդ ինֆորմացիային։ Եվ խոսակցություն նախ ասեմ, այս պատասխանները, որ մեր հանդիպումից հետո մի քիչ իրար մեջ տվում է, թե չի համընկնում իմ բացատրություններին հանդիպման մանրամասների կամ շինարարության վերսկսման այդ սրոկների մասին եւ իրենց գրավոր պատասխանը, որովհետեւ նման պատասխանը մենք էլ ենք ստացել, ես նաեւ քաղաքապետարանի այդ պատասխանն է կամ քաղաքվասկն է վերջին նիստից։ Հավանաբար ես ենթադրում եմ, որ քանի որ ես ասացի, որ շատ ծանր հետևանքներ ունենալու,
դրանց առաջ մենք պարբերաբար հանդիպում ենք ունենում նաև այն մարդկանց հետ, ովքեր 430 այդ բնականի շարունում են, ասես շատ ծանր հետևանքներ կունենա առհասարակ շինարարություն չիրականացնելը, որովհետև ենթա տեքստով ես հասկացա, որ առհասարակ շինարարությունը, ես թեև մի քիչ նուրբ ասեցի, թեև այդ նուրբ ասելուց էլ են դժգոհ, որքան հասկանում են, տարբեր տեղեր պարզաբանումներ են տալիս, եթե չգիտեմ հերքում են, թե ինչ են անում, այդ առնվազն մեկ տարի շինարարություն չիրականացնելու մասին, բայց հասկացա, որ առհասարակ խնդիր է դրված Գյումրիում շինարարություն չիրականացնելու, բնակարանային շինարարություն չիրականացնելու մասով, երկար հանդիպում էր, ես շատ մանրամասն եմ, Տիգին Ատայանն էր մասնակցում, մենք թվեր էինք ասում, փոխնախարարը նոր էր, նախկին մարզպետը Տավուշ, եթե չեմ սխալվում, և ես շատ մանրամասն ներկայացնում էինք, որ ինքն էլ մտնի այդ կորզնտացի մեջ, տեղեկատվություն ունեն, այսինքն սովորաբար ես սիրում եմ անվճար խորհրդատվություն տրամադրել և անվճար խորհրդատվությունների շարքից նաև այդ հանդիպումներ, իրավիճակը, թվային տվյալները և մենք կարծես թե դեմարդեմ հանդիպում էր, թվերի շուրջ վիճաբանություններ էր գնում և ես ասում էի ապացուցեք, որ որովհետև 430-ով չենք սահմանափակում, անօթևաների հերթաթուցակում մենք առնվազն 1000 ընտանիքի խնդիր ունենք, կան սեպական բնակարաններ կորցրած, տներ կորցրած ընտանիքների խնդիր, դրամական փոխադրման ենթակա ընտանիքների խնդիր, կան մոտ 250 ընտանիքներ, ովքեր երկրաշարժի պահին բնակարան են կորցրել, մինչ օրս չեն փոխադրվել, սակայն տարբեր պատճառաբանություններով 2008 թվականի նոյեմբերի 1-ին չեն հաշվառել, կա 250 ընտանիքների խնդիրը, այսինքն կա մոտ 60-70 ընտանիքի խնդիր, ովքեր վիճակահանության չկարողացան մասնակցել, սակայն այդ մարդիկ բոլոր փաստաթղթերը հանձնել են, շահավոր են ճանաչված և իրենց ընտանիքի բոլոր անդամներով էին Հայաստանից բացակա, դրա համար բնակարաններ չհատկացրին, այդ ընտանիքների խնդիրը կա, այդ ընտանիքներից մեկը այստեղ ներկա է, այսինքն տարբեր պատճառով մոտ միայն երկրաշարժի հետևանքով անօթևան ընտանիքների կորցրած և չփոխադրված բավարարելու համար մենք պետք է մոտ 1200 բնակարան կառուցվի միայն Գյումրի քաղաքում, և չեմ խոսում այն 3500 ընտանիքների մասին, որոնք մասնակի են փոխադրվել, այսինքն բազմանդամ ընտանիքներին 14, 16, 18 անձից բաղկացած ընտանիքներին մենք տվել ենք 1 սենյականոց բնակարան, քանի որ բնակարանների պաշտպան կարգը այդպեսին է։ Չէ, իմ տպավորությամբ չէ, այդ փաստացի մոտ 1 տարի ու կես շինարարությունը դատարացված է, իմ տպավորությամբ այլևս Գյումրի քաղաքում շինարարություն չեն ցանկանում իրականացնել, եթե նախորդ տարիների նման, ես ասի, որ նախորդ տարիների նման չի լինի, հանգիստ չի տանի հասարակությունը, եղել են անցած 26 տարվա ընթացքում, եղել են փուլեր, երբ 4 տարի, 6 տարի, 8 տարի շինարարություն չի իրականացվել Գյումրիում, տարբեր, ասենք ՊԳԲ-ներ են բաժանել կամ չգիտեմ, մեկ շենք են ուսիրի տարել և այլն, բայց լայնա մասշտաբ շինարարություն եղել է, փուլային առումով շինարարություն չի իրականացվել, բայց ժողովուրդը կամ հույսներ կամ իրավիճակներ երկրի, հիմա հասարակության հոգեբանական առումով բավականին լարված ներվային վիճակ է, այլևս նման հանգիստ վիճակով չեն համակերպի այն փուլային ընդմիջումներին, ես դա ասել եմ նաև փոխնախարարին և այլ պաշտոնյաներին, դրա համար գիտեք ինչ, քանի որ միանգամից այդ լուրը, երբ որ շինարարությունը, ես անկեղծ ասած գոհ եմ փոխնախարարից, ինչ առումով, որ անկեղծ պատասխանեց, նախորդ պատասխաններում հետևյալն էր, նաև հեռախոսած զանգերի միջոցով, ոնց թե շինարարություն չի գնում, գնանք տեսնենք, գնում են մուտք թաղամաս, մյատ պլդուզեր կար, դեղ մոդիկ էր ապրում էր, շենքում է, պահագնեն էր, տեղյակ են պահամտը գիտես ինչ էգան, կամ նախարարի հետ զրուցել ենք, ասում կարը շինարություն չի կնում, ինչ շինարություն, ասում է կնատես, կնում ենք էդ պլդուզերը, բան են, չոր տպավորություն է, թե մի պլդուզերը աշխատում է, թողնում կալիս ենք շենքի կողքի շենքերի զանգում են, թե գիտես ինչ պլդուզերը ձեզնից հետո կայնա, այսինքն այս փոխնախարարն է ասեց, որ կոնե գնահատիր, որ անկեղծ ասում եմ, որ չենք կարող անել, հավանաբար, բայց քանի որ դրանից հետո անմիջապես լարված մտնելով ստեղծվեց և զրույց գնաց, և սկսեցի հետևանքների մասին խոսել, թե ինչ կստացվի, եթե շինարարություն չգնա, դրա էլ չխորացանք, բայց հասկացա, որ ֆինանսական խնդիրներ են, ես բազմից եմ ասել, գլենդել հիրզից փողը բերեք,
վաճառում եք այդ շինհրապարակ, այդ շինկազմակերպությունը, ինչ ուզում եք արեք, այդ ծավալանը փողը թուղթա բանը, վերջին արգիտի կոդում հատկացված գումարներ է, այլ նպատակով է ծախսել, չգիտեմ ինչի արե, բանկրոտ է գնում, մեր խնդիրը չէ, մեր խնդիրը արգիտի կոդում հատկացված գումարները կա եւ շինարարություն իրականացնել։ Պարոն Հախվերդյան, հարցս ձեզ եմ ուղում։ Դեկտեմբերի 12-ին, երբ պարոն Մարկարյանը Շիրակի մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետը մեր հյուրն էր, նա նշեց, որ Շիրակի մարզում աղետի ծանոթևան բոլոր ընտանիքներն ապահովված կլինեն բնակարանով միայն հաջորդ տարի 2014-ին։ Դա ուղիղ եթերում հնչել է եւ ձայնագրությունն էլ կա, արդեն 2014-ի հունիս ամիսն է եւ արդեն քաղաքաշինության նախարարության պատասխանն էլ փաստորեն ունեցանք։ Սա ստերի շարք է, խոստումների չարդարացման շարք է, այս խոստումը ոնց պետք է իրականացվի։ Իրոք այդ ժամանակ նախատեսում էր բնակարանային շինարարությանը 430 բնակարանային շինարարությունը իրոք ավարտել 14 թվականին։ Այդ ժամանակ պաշտոնական տեղեկատվությունը եղել է այդ դրամարը, Մարկարյանը սուտ բան չի խոսել 100%-ով։ Մեկ, երկրորդը, այդ տեղեկատվությունը ոչ այլ այսպես այլ տեղից է եղել, այլ եղել է նախարարությունից, որտեվ տվյալ շինարարության պատվիրատուն հանդիսանում է քաղաքաշինության նախարարությունը, ժամկետները, ամեն ինչ նշանակողը, ֆինանսավորն ու պատվիրատուի գործառույթներն են։ Դրա համար Մարկարյանին ինչ որ ինֆորմացիա հասած է եղել այդ ժամանակվա դրությամբ, Մարկարյանը էլ է հայտարարել։ Բոլորի ցանկությունն էլ իրոք 14 թվականին կառուցվեր, ավարտվեր, բայց հիմա տարբեր պատճառներով ու ֆինանսական խնդիրներ կան, հիմա իրավիճակը այն է, որ բոլորս գիտենք, որ այս պահին շինարարությունը դատարացված է, չի ընթանում։ Իսկ ինչ մնում է հետագային, այս բնական է, նույն ձևի մենք էլ տեղեկություն ենք ստացել, միայն այդ կանը, որ այս մոտակա 2-3 ամսվա ընթացքում կճշգրտվեն իրանց այցելությունը կլինի նախարարության մասնագետների և երևի նախարարի տեղակալի կամ նախարարի մակարդակով, որպեսզի ճշտեն վերջնական խնդիրը, տեսնեն այս տարի նույնիսկ շարունակվի, թե կալող տարի։ Մեր ունեցած տեղեկատվությունը այս պահին այդքան է։ Շիրակ կենտրոնի հասարակական կառավարությունը, ընդամենը ես պարոն Մարկարյան հարկում եմ, բայց այդ թվերի հետ պաշտոնյաներին եմ կոչանում, Գյումրու քաղաքապետարանի աշխատանքը զգույշ լինեն։ Հիմա տես, երեք, ուրեմն Կանադայում հսկա հիմնադրամների հետ կազմակերպել է, որ դրամահավաք անեն, չգիտեմ, տարբեր միջազգային կազմակերպությունը ընդգրկեն աղետի կոդում ալտերնատիվ բնակարանային շինարարություն իրականացվի։ Երեք ինձ ուղարկում են ամսագրի հարցազրույց պարոն Մարկարյանին, ասում են աղետի կոդում Սուկեսյանը մի քանի օր առաջ էր ասում համարյա անոթևանության խնդիր չկա։ Պարոն Մարկարյանն ասել է, մենք կտամ են 430 անոթևան, կազմակերպում ես, որ մենք միջազգային կազմակերպություններով, ֆոնդերով, բարեգործական հավաքվենք, որ գնանք այդտեղ ինչ-որ շինարարություն իրականացնենք։ Ան հարցազրույցը ձեր պաշտոնյաների հետ, որ ասում են, անհետևանության խնդիրը լուծված է աղետի կոդում։ Հասկանում եք, պաշտոնյան լինելով չի նշանակում այդ մարդկանց փորձության ենթարկել։ Ես պարզապես խնդրում եմ փոխանցեք, եթե արդյոք եսեք։ Այն ջան, փոխանցելը խնդիր է, պետությունը խնդիր է դրա 430-ին, որովհետև միակ չափանիշները դրել, ասենք գրեսին չի չափանիշները, որ մենք բան ենք անում, վճարում ենք միայն նրանց, ովքեր 2 մետր հասակում են։ Այս չափանիշներով ոչ պետությունը փոխադրում է բնակարաններ մարդկանց, այնքան խիստ չափանիշներ են, որ 430-ն են ընդգրկվել, բայց մնաց ասնելի հարցնել ինքը խոստանում էր տարիներով, որ հետագայում կլուծենք, բայց չի նշանակում, թե միայն 430-ը, եթե 2 մետրանոց հասակում են 430-ը, միայն իրանք են հայտ, մնացածներից հայտ չենք, որ 430-ը այս հարցը լուծելուց հետո իրոք աղետի գոդու անոթևան ընտանիքների հարցը 100%-ով չի լուծվելու, բնական է, բայց այս 430-ով լուծում է այն ընտանիքների խնդիրը, որոնց համար այս ծրագիրը իրականացվում է, այսինքն դուք նոր նշեցիք ու շատ է ճիշտ տվյալներ դուք էլ ունեք, սեփական տներ, բնակարաններ, սեփական տներ կործանողներն են, փոխադրում ստացողներն են, որոնք հերթացակում ընդգրկված են նոյեմբերի 1-ի 2008 թվի հաստատված, բայց այս ծրագրի շրջանակներում նրանք հլը չեն ստանա բնակարաններ, որովհետև կառավարության որոշմամբ
նախատեսված է այս ծրագրով միայն հլա առաջնահերթ դրամադրեն բազմաբնակարան շենքերում բնակարան գործնողներին։ Այս բան էլի։ Ես մեր պետական պաշտոնյաներից, թե գյուղ քաղաքապետարանի, թե մարզպետարանի ուզում եմ հարցնել նախարարությունը այս որոշում փաստորեն հանդիպում եղավ աշխատանքային, այնտեղ հնչեց այս դադարեցման մասին, լրատվամիջոցներին գրավոր պատասխան տրվեց, որ 2-3 ամսում կուսումնասիրեն և դրա արդյունքներով։ Մարզպետարանի, քաղաքապետարանի հետ որևէ քննարկում եղել է քաղաքաշինության նախարարության ներկայացուցչի հետ, որ գիտեք պետք է դադարեցնենք հիմա կամ ինչ որ քննարկում, որ բնակարանաշինություն դադարեցվում է Գյումրիում, եղել է նման քննարկում մարզպետարանում համապատասխան բաժինը տեղյակ էր։ Այդ քննարկումն է եղել Երևան, որտեղ որ ներկա եղել Նաև Թումասյանը, չէ՞, դուք ներկա եղել, չէ՞։ Եղել է քննարկում, չի եղել, եղել հանձնաժ ժողովի։ Նիստի ժամանակ այս հարցերն է քննարկվել, նաև քննարկվել են հարցը, որ պարոն Թումասյանը, որ ասում է մեկ տարի հետաձգվել է կամ ժամկետը շինարարություն վերսկսելու համար, այնտեղ փոխնախարարը պարոն Խուլարյանը ասես, որ ոչ, թե ասել է մեկ տարի, 2-3 ամիս, ու այստեղ պարզ նշված է, որ առաջնահերթության ուղղությունները կհստակեցվեն առաջիկա 2-3 ամիսների ընթացքում առկա կարիքների և ֆինանսական ռեսուրսների համադրման արդյունքում։ Իսկ շինարարությանը վերսկսելու կամ դատարեցնելու մասին որևէ նման քննարկում չի եղել քաղաքապետարանի հետ։ Կարիքները ուսումնասիրելու, այսինքն կարծում եք դա ինչ-որ ժամանակատար գործ է։ Ինգատնի ունեմ, ինչ կա ուսումնասիրելու, երբ որ թվերը և իրավիճակը բազմիցս բոլորին հայտնի է։ Պարոն Սամվել Պալասյանը դա առաջարկեց, մենք էլ ենք ուղարկում այդ նամակներ ու ստանում ենք պատասխաններ, այլ նույնիսկ պատասխաններ ենք ստանում, մեզ էլ է շատ հուզում ես խնդիրը։ Ուղղակի նրանք առաջիկա 2-3 ամսների ընթացքում որ ասում են, թե ինչ է լինելու, չգիտեմ։ Դե գիտեք ինչ, մենք էլ պարբերաբար կնում ենք, չէ՞, դեռ մենք էլ ենք կնում շինհրապարակ, մենք էլ ենք տեսնում, մենք էլ ենք հիմա որ չի իրականացվում, ուզում եմ իմանալ ո՞նց է լինում նախարարություն, քաղաքապետարան, մարզպետարան կապը, դες տեղեկացնում են, դες հրավիրում են քննարկումների, միասին որոշման եք գալիս կոնկրետ շինարարությունները դատարեցման մասին որևէ բան չի եղել։ Չկա նման որևէ բան չի եղել։ Պաշտոնական ոչինչ չի եղել։ Շնորհակալություն։ Պարոն Բարսեղյան, հարցս ձեզ եմ ուղում, թերևս լավ գիտենք կառավարության բյուջեն, կառավարության ծրագրերը, ինչ եք կարծում, այս դադարը ինչի հետևանք է, այսինքն հեչ հնարավոր չէր բյուջեն գտնել այդ գումարը և կառուցել 430 բնակարանը կամ մինչև այժմ չլուծել այդ հարցը, հիշելով երևի 2013-ի նույնքեր պաստորեն ոչ մի բնակարան չկառուցելու պատմությունը։ Շնորհակալություն։ Այդ 430 բնակարանը մոտավորապես 7-8 միլիոն դոլարի ծախս է շինարարությունը, գուցե մի քիչ ավել, մի քիչ պակաս, և դահլիճում գտնվող յուրաքանչյուրը պետական բյուջեի մեջ մի 30 տող կգտնի, որտեղ մատը դնի և ասի, որ ստեղից հեշտությամբ հնարավոր է կրճատել այդ 7-8 միլիոնը և ուղել այդ հոսքերը խոստացված բնակարանաշինության համար։ Ես իմ սուբյեկտիվ գնահատականն ունեմ իհարկե, թե ինչու դա չի արվում, մի քանի անգամ արտահայտվել եմ, բայց քանի որ տեղն է նորից ասեմ, Սեր Սարգսյանը երևի հնդկական ֆիլմեր է նայել Վրիժառու վերնագրով, որոշում է վրեժառնել գյումրեցիներից, ուրիշ բացատրություն ես չունեմ այդ մարդու վարքի անպատասխանատվության գյումրեցիների հանդեպ անարգանքի դրսևորումների, իր սեփական խոսքի նկատմամբ անարգանքի դրսևորման ուրիշ բացատրություն չունեմ, իր եսը ավելի վեր է կանգնել իր արժանապատվությունից։ Որևէ մեկը թող չփորձի ասել, որ ինքը չէ քաղաքաշինությանն, բյուջե, կառավարություն, բամա, ինքն է խոստացել, որ մինչև 13 թիվը այդ կոնե ցուցակ մտած անօթևանների խնդիրները կկարգավորվեն և չի կարգավորվել։ Թե ինչպիսի չարչարանքներով կառուցվեցին և հանձնվեցին են մյուս շենքերը 2000 քանիսը, բոլորիս աչքի առաջ է եղել դեկտեմբերին, հունվարին, սվաղանելով ներսում, թափվող առաստաղներ, մի մեխով խփված ծածկաթիտեղներ, որոնք քամուց ենպիսի աղմուկ են հանում, ինչպես երբեք չի եղել Գյումրիում։ Հարցրեք բարձր հարգերի բնակիչներին, մի խոսքով այդ այլանդակ շինարարության որակը բոլորս հիշում ենք, մեկ էլ գալիս է, է շկերել, պոչից խռովել է մարդը, որոշել է, որ ես 430-ը նախագահական ընտրություններից հետո դե այնքան կարևոր բան չէ, բիոզուգարանները շատ կարևոր են,
Երևանի ուրեմն ասֆալտածի վրա ասֆալտ քերել, նորից ասֆալտ անելը շատ կարևոր է։ Այնպիսի առասպելական գումարներ են ծախսվել այդ ուղություններով, որ որևէ կերպ համադրելի չեն սրա հետ։ Սրանք փաստեր են, վարակույրներ 50,000 դոլարանոց, պետական ինչ-ինչ հիմնարկներ, զուգարանի թուղթ կիլոմետրերով, ազգային անվտանգության ծառայության համար հարյուրավոր ուրեմն ցախավելներ եւ սավոկներ կներեկարտայությանս համար, բայց անօթևանների հարցը այնպես կարող են սпасել, էլի սրանք ըստ երևույթին կարող են գաղթել, այդ ճանդամ գաղթեն, թող գաղթեն, մոտարապես իրենց վերաբերմունքը այսպիսին է, ես ուրիշ բացադրություն չունեմ, ենթադրենք ես ուրիշ բացադրություն չունեմ, իշխանության մտքի չի անցնում հանրությանը բան բացադրել, սահմանադրություն է խախտվում այն հանգամանքով, որ երկիրը կարծես թե ժողովրդավարական էր հայտարարված։ Սա նշանակում է, որ իշխանությունը իր բոլոր գործողությունների համար կանխավ եւ հաջորդիվ պիտի հաշիվ տա մարդկանց։ Պիտի կա հետները նստի քննարկի որոշի ինչ անել, անել չանելուց հետո էլ նստի հաշիվ տա։ Այս մարդիկ հաշվետվության կարիք չունեն, պատասխանատվության զգացում չկա։ Հասկացանք, ախպեր, շատ զբաղված ես, ասենք թե պրեզիդենտի պաշտոնն ես զբաղեցնում, Պուտինի հետ ես նստում վերկենում, հեչ մարդ չունես, որ կա նստի այս մարդկանց բան բացադրի, այս մարդկանց կա բան բացադրի, չկա այդ մարդը չունես, կառավարությունն չես պահում այդ ահռելի աշխատակազմերի ինչի համար են, պատասխանատվության զգացման իսպար բացակայությունը, ուրեմն կճշգրտվեն, ինչը կճշգրտվի, եղբայր, 4 տարի առաջ դու արդեն ճշգրտել էիր, ցուցակներն էիր ճշգրտել, ֆինանսներն էիր ճշգրտել, ճշգրտել էիր տարածքը եւ քաղաքից նվեր ես ստացել այդ տարածքները շինարարության համար։ Ինչ ունես ճշգրտելու, ասա, եղբայր, գանք օգնենք ճշգրտես, բրձնես, այս մարդկանց ցուցակներն ունես, ընտանիքի շարժը գիտես, գաղթը գիտես, ներգաղթը գիտես, էլ ինչ է պետք, ինչ է պետք, Թումասյան Վահանին հարցրեք, նախարարության գործը, արել կդա, այդ եղած չեղածը կդա, ճշգրտելու պատճառաբանությունը սուտ է։ Անցած տարվա սեպտեմբերի 32-ին, երբ չկարողացան ավարտել շինարարությունը, ասա հայտարարեցին նույն բանը, որ կճշգրտենք, լրացուցիչ ինչ որ ճշգրտումների կարիք կա կանենք, բայց հիմա պարզվում է, որ դեռ չէ, դեռ 2-3 ամիս էլ էլ ինչ որ բան ճշգրտելու են, ստում են։ Հիշեցնեմ անցած տարվա ապրիլին թե մարտին Գյումրու ավականու ուղերձը վարչապետին, որի մեջ խոսվում էր անօթևանության խնդրի մասին, բացատրվում էր, բերված էին ոչ միայն 1500 անօթևանների թիվը, այլև նրանց, ովքեր չէին մտել որևէ կերպ ցուցակ, որևէ կերպ անօթևան չեն համարվում, եւ խնդրում էին, կոչ էին անում ուշադրություն դարձնել այս հարցին, մեր մարտիկն են, քաղաքաշինության նախարարը պատասխան էր ուղարկել, որի մեջ երկար բառակ ինչ որ բաներ էր բացատրում, խոսքի մեջ ասում է, գիտեք, Հայաստանում 30,000 անօթևան ընտանիք կա, ենթատեքստն այն է, թե ինչ եք կորցրել, ինչ եք ման գալիս, հարցում ենք ուղարկում, ասում ենք պարոն նախարար, նախորդին, այդ 30,000-ի պաշխումը կդակ նայենք, հետաքրքիր է, աշխարհագրությունը տվեք նայենք, մեկ է դրանց գոյացման գենեզիսը տվեք նայենք, պատասխանում է, ասում է, սա փորձագիտական մոտավոր գնահատական է, ճշգրտենք, հետո կպատասխանենք, անցնում է 1 տարի, նախարարը փոխվում է, Նարեկ Սարգսյանին նորից եմ հարցում ուղարկում, երևի մի ամիս առաջ, ասում եմ, այսպիսի պատասխան է տվել քո նախորդը, 30,000-ի պաշխումը կտակ նայենք, աշխարհագրություն ծագում, ինչպես է այդ 30,000-ը, դա Հայաստանի բնակչության 5% է ժողովուրդ, յուրաքանչյուր 20-րդ ընտանիքը կառավարության տեղեկությամբ անօթևան է Հայաստանում, նորից նույն բանն է պատասխանում, ասում է ճշգրտում ենք, դեռ հետո կպատասխանենք, այս տեսակ անպատասխանատվություն, չգիտեմ, չի տեսնված, չի լսված, պատերազմից անմիջապես հետո անգամ ստեղ շինարարություն է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, այս մարդիկ որոշել են, որ գյումրեցի ընտրողների այդ շերտը իրենց համար թնդանոթի միս է ընտրությունների նախորեին, ես վստահ եմ ուղղակի, որ հաջորդ շինարարությունը կարող է լինել հաջորդ համապետական ընտրությունների շեմին, այսինքն մարդիկ պահում են, աճեցնում են այդ զանգվածը, որտեղ այդ մարդիկ վերջը ընդանիք է, լավից վատից մի քիչ աճում է, հա, մի մասին բնակարանով քարոզարշավի շրջանակներում տրամադրում են, այն մյուսը մնում է, մինչև էլի հումք լինի, որ քարոզելու ականջ լինի, բայց թե գյումրեցի կանցած ընտրությունների եւ խորհրդարանական եւ նախագահականի ժամանակ բացադրեցին, որ բոլորովին սխալ տեղերում եք հարիֆներ որոնում, գնացեք ձեր երկրներում, ձեր թայֆեկի մեջ հարիֆ որոնեք, հանրապետականները, Սեր Սարգսյանը, նրա ռանգի, նրա թայֆի բոլոր մարդիկ այստեղ ավելի քվեչ են ստանալու, քան ստացել են, ու մոտարապես երևի 20 տարի այդ ժողովուրդը ստեղ ավելի քվեչ ստանալու, քան ստացել է վերջին նախագահականի ժամանակ զորով շարով, գիտեք ինչպես, հիմի ինչն է սրա լուծումը, լավ, հանրահավաքներ են ուզում, երևի 3 օրվա կազմակերպենք, ուզում են, որ փողոցներ փակեն այս մարդիկ, 3 օրվա կազմակերպենք, M1 մագիստրալը փակենք,
թող բռնեն տանեն, ախպեր, այս մարդիկ էլ կորցնելու բան չունեն։ Եվ խոսքը 430 ընտանիքների մասին չէ միայն, մոտավորապես 4000 ընտանիքների մասին է միայն Գյումրիում, որոնցից 1500-ը ցուցակում է, մնացած տարբեր պատճառներով ցուցակում չեն։ Այդ թվում նաև կառավարության մեղքով, նախորդ կառավարությունների Արմեն Տարբինյանի ժամանակներից եկած մեղքերով։ Լուծում ես չգիտեմ, բացի այն, որ իշխանությունը պետք է ժողովրդից դարձվի։ Սրանք ապացուցել են, որ անգամ եթե ժողովրդից չեն ընդրված, ժողովրդից չեն կարող դառնալ։ Երևի բնության կամ տարբեր պետությունների պատմության մեջ եղել է, որ ժողովրդից չեն եղել ընդրված, բայց դարձել են ժողովրդից ինչ-ինչ հանգամանքների բերումով։ Մերոնք ապացուցել են, որ կապ չունեն այս հանրության հասարակության հետ։ Իրենք կապ ունեն մեզնից հավաքած փողերի հետ, այդ փողերը իրենց հայեցողությամբ տնորինելու հետ։ Այս ուրեմն 7-8 միլիոն դոլարը ձեռդ քարի տակներ չէիք կարող գտնել բերել, ուրեմն այս գոնե ձեր խոսքի տակից ելնեիք, լավ, վատ սարկեիք, չգիտեմ ինչ անեիք, բայց ասեիք խոսք ենք տվել, արժանապատիվ իշխանություն ենք, բերեք սրա տակից դուրս կանք։ Չի կարող մարդը, թկած ունի մեր վրա, ուրեմն ստում է, շարունակ, և չկա ներողություն։ Սա շատ կարևոր հանգամանք է, հաշվետվողականությունը ես իհարկե ասացի, բայց չկա ներողության մղումը, ինչ-ինչ բացադրությամբ մարդկանց դիմել, ասել ժողովուրդ, կներեք, ինչի՞ պիտի մենք, քաղաքապետարանի պաշտոնյաները, մարզպետարանի պաշտոնյաները կամ լրատվամիջոցները անընդհատ անպատասխան թողնեն այս մարդկանց, թե լավ սրա վերջը ինչ է։ Ամեն մի ընտանիքը մի հատ առանձին ողբերգություն է, գաղթով, հիվանդություններով, սոցիալական կարիքներով, հացի փողով, ամեն ինչով, բանով եւ այլն եւ այլն։ Կարելի է, որ մարդը գիշերը քնելուց առաջ առնետի համար առանձին հաց տնի։ Տնակներում մարդիկ տնում են այդ առանձին հացը, որ այդ առնետը ուրիշ բանով չզբաղվի, չգա մտնի մնացած տեղ։ Այս էլեմենտար բաները ինչքան կարելի է բացատրել։ Իշխանությունը այլևս անհնարին է խոսք հասկացնել։ Շնորհակալություն։ Պարոն Դավթյան, Գյումրու քաղաքապետարանը ինչ լուծում է այս պահին մտածում, գտնում, քննարկում։ Ստացանք պատասխանը ոչ պաշտոնական կամ պաշտոնական, որ հետաձգվում է։ Ինչ կարող է անել Գյումրու քաղաքապետարանը։ Կներեք, հազար ներողություն։ Ես մտածում եմ նորից ուղերձներ մշակեմ, դե մշակած կա։ Նորից բերենք ավականու նիստին, նորից ուղարկենք, լավ։ Հույս չունեմ, բայց ուրիշ հնարել չունենք։ Չգիտենք, զինված ապստամբություն անենք, ի՞նչ անենք, լավ։ Ներողություն։ Հիմա դուք ասացիք Լևոն Պարսևյանը արդեն պատասխանեց։ Ես ավականո մասով ասացի։ Ավականո մասով ասացի։ Մենք էլ մեր մասով ենք ելնում, այն է ուղարկելու այդ նույն գրությունները, նույն դեմումները եւ այլն։ Որպեսզի ստանանք ցույց պատասխաններ, բայց հիմա ես վերջ չգիտեմ, որ երկու իրականության ընթացքում պարս կլինի։ Ես կան սպասել ենք նրանք ինչ կլինի երկու իրականության ընթացքում։ Սա նշանակում է, որ իշխանությունը իր բոլոր Իհարկե, կապը կա, մարզպետարաններ կապը կա, աշխատում ենք, ուզում են հանձնաժողովը, հանձնաժողովի մեջ կան մարզպետարանի ներկայացուցիչներ, քաղաքապետարանի ներկայացուցիչ, ԿԿՆ-ի ներկայացուցիչ, գնում ենք այնտեղ, հենց այնտեղ էլ, որ նսում ենք այդ հանձնաժողովի աշխատանքների ժամանակ, այս հարցերը մենք էլ ենք բարձրացնում այնտեղ։ Հիմա որ մարդիկ ասում են, դե երկու ամսվա ընթացքում ճշգրտենք, ասենք ֆինանսական եւ այլն համադրումը կատարենք, ասենք։ Այսինքն այս տարվա շինարարություն չէ, անգամ այդ դեպքում։ Բնականաբար։ Եթե 3 ամսում ճշգրտում են բանը, հասկանալի է, որ այս տարին անցավ։ Շինարարության հետ դա կապ չունի։ Բանը, Սուքյաս Ավետիսյանի եւ միուս այդ պաշտոնյաների խոսքերի մասին, որ այս հարցը լուծվել է, երկրաշարժից բուն անօթևանները ստացին։ Գիտեք, սա հարգավոր է, շատ ենք բացադրել, բայց նորից են բացադրում։ Ուրեմն անօթևանները մի 6 տարբեր խմբեր են, այսինքն նրանց մի մասն է միայն, որ անմիջականորեն երկրաշարժից բնակարան է կորցրել, այդ մի մասը երկու խումբ է, մի մասը, որոնք մտած են ցուցակ, մյուսները, որոնք չեն մտած ցուցակ, այդ չմտածները էլի երկու խումբ է, որոնք չեն հաշվառվել տարբեր հանգամանքների բերումով և որոնք ուսումնասիրվել ու մերժվել են։ Մի հատ առանձին խումբ նրանք են, որոնք աճել են, ընտանիքը կիսվել են, մի կեսը ստացել գնացել են, մի կեսը մնացել են տնակի մեջ, պետությունն ասում է, որ իմ պարտավորությունը քո հանդեպ կատարել եմ։
կառավարության որոշման լույսի տակ այդպես է, բայց փաստացի մենք ունենք այսքան անօթևան ընտանիք, 4000 անօթևան ընտանիք, իշխանությունը որպես սահմանադրության միակ ուրեմն պատասխանատուն կրողը եւ այլն պարտավոր է այս մարդկանց արժանապատիվ կեցություն ապահովել։ Չենք ասում բոլորին պետք է բնակարան տրվի սեփական, մանավանդ նրանց, ովքեր ստացել, վաճառել, նորից վերադարձել են տնակ, բայց այդ մարդկանց պետք է արժանապատիվ ինչ-որ մի կացարանով ապահովվի։ Դա կարող է լինել սոցիալական բնակարան, հանրակացարան, որոնք կարող են մնալ պետության սեփականություն, կարող են մնալ համայնքային սեփականություն, դոնորի սեփականություն, այդ մարդը այնտեղ անվճար ապրելու հնարավորություն ունենա եւ անժամկետ, մինչեւ պետությունը, եթե հարստանա, կարողանա այս մարդկանց վրայից ձեռքերը լվանում են 2500 ընտանիքի հետ, Սուքյաս Ավետիսյանը, մյուս ուրեմն պաշտոնյաները, բազմիցս ուզում են ձեռները լվացած լինել։ Դրանով խնդիրը չի լուծվում։ Անգամ այդ 1500-ին բնակարանով ապահովելուց հետո մենք քաղաքում ունենալու ենք 2500 անօթևան ընտանիք։ Այս հարցերի պատասխան տվողը կարող է լինել իշխանությունը։ Ախպեր, կամ իշխանությունը տվեք, մենք լուծենք այս հարցը։ Կես ժամվա այդ փողը ճարենք մենք բյուջեի միջից, հանենք, տնենք դեմերը բոլորի կարիքները ապահովելու համար, Գյումրու անօթևան ընտանիքների համար, արժանապատիվ տներ ապահովելու համար, սեփական եւ ոչ սեփական։ Պետք է 80-ից 100 միլիոն դոլար։ Դա թիվ է։ Սաշկենդի համար դա թիվ է։ Եթե հարցեր կան լրագրողների կողմից, խնդրեմ։ Լրագրողները հարցեր չունեն, ես կամ հարցեր չունեմ, հարցեր չունեմ, Սաշկենդի չի ասկացան։ Դեմը տեսեք, ես նույնիսկ խնդրեցի, ասի, գիտեք ինչ, ես հասկանում եմ, բանը, ծանր է լինելու, կամ նաև այն ընտանիքները, որոնք սպասում են բնակարանների, այդ ընտանիքների միջև էլ տարբեր վիճակի մեջ գտնվող ընտանիքներ կան, որոնք երկու տարի առաջ հավատացին, երբ որ մենք ասում ենք, թե գնացեք աշմուկը կակ վիճականության, հավատացին, գնացին, այս տնակները քանդվեցին, չգիտեմ ինչ արին, գնացին, վարձով են ապրում, հիմա այն մարդիկ չեն կարող, ասի կոնե արեք միջև գումարներ գտնեք, լայնածավալ շինարարությունը վերսկսել է, կոնե տարի մի շենք հանձնենք, եթե նախորդ տարիների այդ պաուզաները, որ ասում եմ շինարարական, եթե պաուզաները չնեն եւ տարին մի շենք հանձնեն, որպեսզի մարդիկ կոնե հույս ունենան, որ այ այս մի շենքը կառուցեն, կտանեն 40 հոգուն, չգիտեմ 50-ին, հաջորդ տարին մենք կստանանք, որ մարդիկ վերջի մասն ապրում են այս երկրի վրա, պետք է հույս ունենան։ Ես չկան հասկացա, նույնիսկ այդ մի շենքի գումարը չկար Գյումրիում, որովհետև նույնիսկ այդ առաջարկությունը։ Երկրորդը, շատ է խոսվում դատարկ բնակարանների մասին, իրականում կան ընտանիքներ, որոնք ստացել են մուշտաղամասում, ես ուզում էի, որովհետև շատ է շահարկվում, բայց այդ մարդիկ երկրաշարժին բնակարան կորցրել են, հիմա 26 տարի սպասել են, երբ բնակարանի դիմաց փոխհատուցվել են, այսինքն իրենց սեփականությունն է, նախորդ տարին քաղաքապետարը, նախկին քաղաքապետ նման մի պրակտիկա արեց, ով գնում էր ասում էր գնա դատարկ բնակարանը ճարտեր, մտի ապրի, ուրիշի սեփականություն, ճարտան մտան ապրեցին, անօթևանները հերթացակից դուրս հանեցին այդ ընտանիքներին, որովհետև իրենք արդեն քաղաքապետարը օրդերավորել էր այդ բնակարանը, մեկ ուրիշի բնակարանը, որը չգիտեմ կամ Գյումրիում կամ Հայաստանի կամ այդ երկրում է ապրում, հետո այն մարդիկ եկան, թե չես ասում, ով ես, որ եկեին բնակարան ես ապրում, մտան դատարան, տարի տվեցին, այդ ընտանիքին հանեցին, եղավ որ բանը, այն ընտանիքը, որը ճարտը մտել էր տուխով և անօթևան հերթացակից դուրս մնաց, հիմա այն կարգավիճակ չունեցող ընտանիքներն են, այսինքն մարդկանց սեփականության հանդեպ նման վերաբերմունք չի կարելի դասավորել, այլ խնդիր է, նախորդ անգամ ես առաջարկում եմ, արեք փաստացի բնակության մի կետ ավելացնենք կառավարության մեջ, ովքեր փաստացի բնակվում են Գյումրիում, այն ընտանիքներին տանք, երկար քննարկումների արդյունքում իրենք քանի որ խնդիր էին դրեք, բանը ամբողջովին անօթևանության խնդիրը լուծել, ասել մենք ամբողջովին լուծելու ենք, մի ամիս շուտ, մի ամիս ուշ, բայց դա կլինի կոռուպցիոն ռիսկերով է լի, որովհետև կա մի տնակը քանդի, ես ասենք այդ բանը նոր տարվան իրականում այդ բանն եղավ, երբ որ գումար էին բաժանում, տրամադրում է, նվերներ տվեց պատգամավորներից մեկը, այն 20 տարի չբացված տնակները բացվեցին, այսինքն չգիտեմ որ գյուղից գալիս էին, գնում էին կամ բարեկամի տնակը, ասում են գիտես ես ստեղ եմ,
բացում մի հատոր այդ էլ կա այդ վտանգն է կար դրա համար հիմա դրեցին massայաբար ով կործրել եւ չի փոխադրում մինչ հիմա բոլորին տվեցին այս փաստիա ուրեմն բնական այն շինարարությունը շարունակել բայց կա նաեւ այլ ընդրանքային հազարավոր եղանակ հիմա իհարկե ես չեմ կարող այս պահին ցանրանալ խոսել եւ համայնքային համայնքը տեղական իշխանությունները ունեն այդ խնդիրը լուծելու եւ մարսպետարանը ունի այդ խնդիրը լուծելու ասենք մարսպետարանը որտեղ գրած կարգանությունը թե բնականաշինությունը քաղաքաշինության նախարարության չգիտեմ լիազորություններն են մենք չենք խառնվում եւ մի բազմիցս լսել եմ լրատվամիջոցներով նման մոդելը չի կարելի եւ կառավարությունը աղետի կոդու խնդիրը իրականում համայն հայության խնդիրն է եւ համայն հայության նաեւ ամոթանքն ու մեխն է որ այս իրավիճակում ծայրայեղ ծանր վիճակի մեջ ապրում են այդ մարդիկ որոնց սոցիալական օգնության չգիտեմ ինչով չես կարող առաջին հերթին պետք է բնակարանի խնդիր լուծել, երկրորդ աշխատանքի խնդիր լուծել։ Բնակարանից պետք է սկսել եւ այդ բնակարանի խնդիրը բոլորով դիանենք։ Եվ նաեւ իշխանություններ, ես նույն երբ որ ասացի, թե մի որոշում եք կայացրեք, որ օնոթեվանություն չկա։ Երբ որ սկսեցին թվերի հետ միջաբանել ինձ, ինչի՞ կան չարչարունցի կա համոզեք, ինչ որ թվեր կա։ Եմ եք կառավարություն մտեք, ասեք գիտեք ինչ, աղետի գոտում Գյումրի քաղաքում անօթևան չկա, կառավարության որոշմամբ լուծեք վրձեք այդ խնդիրը, դեռ ինչի՞ կան երկար։ Բայց այդ մարդիկ կան եւ ցավոք սրտի մարդկանց այդ ամենուր օրը 6-ից 8 ժամ շփվող որպես մարդ ասում եմ, այդ մարդիկ ի վիճակի չեն արդարացնելու։ Հավատացեք, եթե ի վիճակի լինեին արդարացնելու, ես որ չգիտեմ մշտապես մարդկանց համոզում են, ամեն ինչ անում են որ Հայաստանի չգնան, ես ինքս այդ մարդկան չգիտեմ կոկնեի, ճամրուկները կտանեի միջև ավտոկայան, կտանեի, այդ մարդիկ ի վիճակի չեն Հայաստանից գնալու։ Սովորաբար արդարացնողների, եթե այդ ուսումնասիրություն կատարեք, համապատասխան մի քիչ ի վիճակի են, մի քիչ խավ են ասում, ինչ են ասում, թե Հայաստանում այլ բան է հասկացվում, այլ բայց տնակներում ապրող մարդիկ մնալու են, եւ ստացվում է, որ Գյումրին գնալով ավելի ծայրահեղ մի խումբ, շատ փոքր խումբ մարդիկ, որոնք կապիտալ ունեն, ոչ այնպես Երևանում, եւ massայաբար լինելու է աղքատների, հիվանդների, հաշվանդամների քաղաք։ Եթե քաղաք ունենցելու լինի այժմ մի որ կոչվի։ Դամա նման կատաստրոֆիկ իրավիճակի մեջ է հայտնվել Գյումրին, այստեղ խնդիր ունի անելու բոլոր իշխանությունները եւ կազմակերպությունները տարբեր հասարակական բնականաբար առաջին հերթին համալսարանի պետությունը ինքը լուծի այդ խնդիրը։ Չէ, թանկանագությունը գրես Լևոնը ասես, այդ պարզապես քանի որ ես միայն մի լեզու գիտեմ հայերեն, ինձ ես մի քանի լեզու առաջարկեց, ես հրաժարվեցի, ասեցի, բայց ես ընկերներ, հա, չէ, բայց դրա մասին չեմ կարող ասել, որովհետև այդ պարզապես պայի տակ, դա այդ ամսագիրը ինձ ասել են, թե Վահանջան ասում, բան է, բայց այդ պաշտոնյաները հարցազրույցներ են տալիս, բան ասում են, որ մենք ընդամենը 470 խնդիր լուծված անօթևանության։ Ինչ անօթևանության համար դու ուզում ես որ մենք ծրագրեր համատեղանանք եւ ես ամեն նման մի հարցազրույցից հետո չգիտեմ մի սկան փաստաթղթեր եմ ուղարկում բանկորս թողած թե գիտես ինչ սխալ են ասում անտեսանյութը անեստնագային ավանի վիդեոն որ փաշվի բան արդեն մոտապես 400 ես ասում եմ հիմա էլ ես վերջից սկսել եմ թե թարգտել եք չէ վիդեոների բան բայց նույնպես եմ ասում ուղիղ 4000 հատ վիդեո ենք մենք պատրաստում անել։ Քանի որ այս պահին կա 4000, եթե մեկը կա պաշտոնյան, համոզի որ մի ընտանիքի թիվ ավել եմ ասում, ես ներողություն խնդրեմ, բայց ոտացիկ առում ես գիշեր այդ թվերի հետ ենք։ Այդ տեքստիլի հանրակացանի վիճակը լմտեք։ Այն անգամ գնացի փոշին հիմա նորից էլի այդ վարակիչ հիվանդություններով։ Սարսափելի բան, չի կարելի էլ նման բան համբուրժել։ Հակա մարդկային է։ Չգիտեք, այլ պատերազմող Սիրիայի հայրը եկել էին, գնացինք, օգնեն ասում են Սիրիայի պատերազմ, բայց հազար անգամ լավ է։ Եվ ցավալին նաև այն է, որ աղետի գոտին այլևս արդիական չէ, քանի որ հայ մարդիկ իրենք մի քիչ լոպաս, մոդայիկ, նաև սփյուռքի հայության մասին է խոսքը, եւ իրենք սիրում են մոդայիկ խնդիրներով զբաղվել, հանգանակություն անել մոդայիկ, այսպես չէ՞ քեզ ավնեն մոդա։ Ուր էին խրգում այդ հանգանակությունը, ում էին ուզում օգնել, ես բան չասեցի, որ դա بس ինչ կամ ուզում եք օգնել, նաև շփվել եմ հենները, բայց ուր էր գնում, ինչպես էր գնում, ոնց էր հասնելու, եթե դուք չգիտեք կոնկրետ մարդկանց, այդ խնդիրներով չեն դառնում, պարզապես մոդա էր քեսաբը, ամբողջ սպիրկը զբաղված էր քեսաբի համար դրամավակով, աղիտի գոդու խնդիրը այլևս ամենացավալին այն է, որ հայ ժողովրդի համար ոչ միայն իշխանությունների, այլ համայն հայության համար այլևս մոդայիկ չէ, մենք մնացել ենք այս բերի տակ,
հենց այն մարդիկ, որոնք շարունակեցին ապրել Գյումրիում, ես բացի ուտը որտեղ էլ է դա։ Ամինե ջան, բարձր։ Հիմա տես, նախարարությունը մեզ հետ չի աշխատում, նախարարության ավելի վատ վերաբերմունք ու հա։ Մենք բոլորին ենք տալիս, մեր տվյալները բաց է։ Բայց կներեք, ով ասել, որ լրել եք Գյումրու քաղաքապետարանը։ Չէ, բացեք։ Ամինե ջան, ես հասկանում եմ տողատակով։ Հիմա տես, աղետի գոտու և անոտևանության վերաբերյալ շապատական մոտավորապես 4-5 տեսանյութ ամբողջ աշխարհով եք տարածում 150-160 էլեկտրոնային հասև տարբեր լեզուներով, մոտավորապես օրը 40 րոպեից մի ժամ միայն հարցազրույցներ են տալիս, ու կներեք, չգիտեմ, մեկը Հայաստանում մի լրատվամիջոց, որը ասենք գոնե 10% այն աղմուկի, որը մենք ենք անում, հիմա դու ինձ ասում ես, դու դեմ ես հրապարակային, չէ, ես ինքս… Դե հիմա, չէ, բայց Արմինե ջան, կերսրից չէ, չէ, Արմինե ջան, այդ տողատակ ես հասկանում եմ, էլի այդ մեղադրանքը։ Չէ, լավ, ինչ անեմ, ինքնահարկիզում անեմ, բավարար է ձեզ բանանեմ, արա, այդ 2-3 ամիսներ գիտես ինչի մտցրին, երբ որ ես ասեցի, որ շատ ծանր հետևանքներ կունենա, եվ այդ պատասխանից հետո, իսկ ինչ են ընձ աշխատում, մեզ հետ աշխատում, պահում է աշխատեն, եթե մենք ենք առոնց գիշերս զբաղված այդ խնդրով։ Հա, մինչան, հա, բայց լավ չոր աշխատում են, այդ արումով մեզ հաշվի են նստում, հա, ինձ, չէ, տասնել լրագրում ինձ մոտի մեզ մի չվոր, ոնց որ մարսպետ ինչ ասին, ազգային ժողովի պատգամավորն ինչ ասին, այդ բանի մասին, քաղաքապետ ինչ ասին, ձեզ ասին, որովհետև մենք ենք շահագրգված այդ խնդրով, բայց չեն, չի անպայման ես ասեմ, իսկ փողոքի ալիքների համար, անկեղծ կանի, որ անկեղծ խոսում ենք, էլ անկեղծ ասեմ, որովհետև խաղակարտեր կան, որ մի քիչ պետք է ավելի ուշ բացել։ Հիմա լավ, եթե վերցնենք, մենք այդ բողոքի ալիքներ հիմա անենք, վաղը ինչ անենք, եթե հիմա մենք 10 հոգի կամ 15 հոգի հավակեցինք, որովհետև ես գիտեմ, որ հիմա հանենք, այն մարդիկ, որոնք հրում են առաջ, 15 հոգուց ավել չեն գա, այս 5-6 հոգին կկան, թեև տիգինը վաղը կնալու է Մոսկվա, ինքնը չի լինի հաջորդ հավաքին, իսկ բոլոր անոտեվան են անգիսկ գիտեմ, բնավորությամբ, հոգեբանությամբ, իրանց կենսագրությամբ, որովհետև ամբողջ բազան ունեն, Կարմին ջան, եթե հեշտ լիներ, հենց վաղը կանեի, ես չհրապարակելու համար ասացի։ Հայաստանում մարդու իրավունքները խոր հակասության մեջ են Սաշիգի իրավունքների հետ։ Սաշիգը ընդարձակ հասկացություն է, որն իր մեջ ներառում է ուրեմն օլիգարխիան, մոնոպոլ, Սաշիգիզմը մեթոդաբանությունն է, հա, Սաշլենդ, Սաշքենդ և այլն, հա, ասենք կոնկրետ ինչ-որ մեկի աղբորի նկատի չունեմ, չնայած պրոբլեմ էլ չունեմ, եթե կնեղվի, պատասխան տվող ենք, ուրեմն խոր, իսկապես փորձով ապացուցվել է, որ մարդու իրավունքները ահագին տեղերում բախվում են Սաշիգի իրավունքների հետ, Սաշիզմի իրավունքների հետ, և Հայաստանի դատարանները Սաշիգենսն է, հասկանում եք, անհնարին է սպասել, որ արդարադատություն կարող է տեղի ունենալ այն մասով, թե ասենք ընտանիքները դատիտան կառավարությանը իրենց խապելու համար, մեկ տարի ավել սպասեցնելու համար, վարձավճարներ մուծելու համար, բան և այլն, և շահեն հանկարծ այդ դատը, ես չեմ հավատում դրան, բայց այդ իրավունքը ոչ ոք իրենցից վերցնել չի կարող, խորհուրդ չեմ տալիս դատի տալ, պարզապես ավելորդ էներգիայի ժամանակի ծախս եմ համարում ես, Մարդիրոսյանը չգիտեմ ինչ մոտեցում ունի։ Ես ինչի՞
Ես կառավարությունը վստահ եմ, չէ՞, կառավարությունը ավելի վստահ է, չէ՞, քան նախորդը, որտեղ սա ավելի օլիգարխիկ կառավարությունը։ Եվ լավատես եք դուք, երբ ասում եք 2-ից 3 ամիս կամ 1 տարի, ոչ, իրենք ուրիշ կերպ են դա հասկանում, և դա լավագույն դեպքում կարող են, մանավանդ որ ծմերային ամիսներ են ունում, 2 տարի հետո շինարարության ավարտ, եթե հարասկսեմ ենք բոլորը։ Եվ միայն 1 տարբերակ կա, որը գալիս է իշխանությունների ոչ թե պատրաստականությունից, այլ անպարբերականությունից, ինչը որպես ռազմավարություն իրենք շատ հաճախ օգտագործում են, ասենք այս 2-3 տարի ամիսը հնարավոր է նաև վերցրել է, որ Եվրասիական միություն, Մաքսային միություն մտնելուց հետո ինչ որ քայլեր արվեն, ապացուցիչ է, տեսեք, իշքան ճիշտ տեղ ենք մենք մտել, որ այ արդեն սկսեցինք այդ հարցերով զբաղվել։ Թե չէ, բարոյականությամբ առաջնորդվող կառավարություն և իշխանություն ընդհանրապես նախագահ մենք չունենք, որտեղ այս ամբողջը նախագահ անբարոյականությամբ պատմություն է, հետո ասած ամեն ինչ։ Պարտքը վերցրել է, իրավահաջորդն է Հայաստանի Հանրապետությունը, հետո երբ յուրաքանչյուր ստարվա հետ ինչ կան ավելի իրավիճակը փոխվել է, ավելացել է, այդ ամբողջը պատասխանատու կառավարությունը նախևը։ Վարկային միջոցները ոնց որ սովորական մարդու ստացած վարկային միջոցները, ոչ ասենք թե 300 Ազատստանը կամ է պարտքերը տալու, հետո սկսում է բան մտածել, թե ինչպես է վարկը փակել։ Հիմի մեր իշխանությունները մեր սկզբունքով են գործում, և հիմի արդեն եկել հասել է առաջին հերթին այն վիճակը, որ չեն կարող, չեն տեսնում, չեն ուզում տալ, և երկրորդը նախորդ իշխանությունների իրենք կարող են եղածել, թե բավականաչափ ժառանգական մարդկանց բաներ է խոստանում, ասա չի կարել է պես, ասենք մենք տեղանք ենք բերեցինք բոլորի համակրանքը ունեցող պարճապետ, և այս կառավարություն մարդկանց հեշտության կարող ասել ոչ, վստահության բացակայության մյուս դրսևորումը հյուսիս հարավ ճանապարհն է, 550 կիլոմետրից ավել է, 25 կիլոմետր է կառուցել, ժամկետները բարձրագույնպես անորոշ են, և արդեն փող չկա, սկսել են փող ընկալել, պատկերացնում եք, թանկ 25 կիլոմետրից հատված է, թե ուր են գնացել այդ փողերը, դա ամեն մեկը շատ լավ, կարևոր չէ, թե ով որտեղ է, պետական կառույցի մեջ է, թե ոչ պետական, հրաշալի գիտեք, դա ընդհանրապես է, այդ միայն իշխանության պետք չէ տալի կա, տալի հետ պետք է նաև Ռենդերիսի։ Ուրեմն, պանա, մի լրացում անեմ, տեսեք, ես ունեմ կանխատեսումներս, ցավոք սրտի կարծում եմ շինարարությունը Գյումրիում չեն վերսկսի, իրանք երբեք, կասնեն ՊԳՎ-ի տարբերակին, ենթադրում են։ Նույնիսկ այս թեմայի շուրջ, երբ որ խոսեցինք, ես առաջարկեցի հետևյալ սկզբունքով, եթե ՊԳՎ-ն են կնում, իրականում կա որոշ քանակության ազատ բնակարաններ, բայց ասի ժողովրդին չտանք գումարը, եթե ՊԳՎ-ին են կնում, այլ պետությունը մի, չգիտեմ, ֆոնդ ստեղծի կամ ներգայություն ստեղծի կամ համայնքին լիազորի քաղաքապետարանին կամ չգիտեմ մարզպետարանին, ազատ բնակարաններ է կնեն, սահմանեն որոշակի գումար, ասենք չգիտեմ, մեկ սենյակը 8-10,000 դոլար, 2-12,000, 14,000, 16,000 պարտադիր պայմանով կնեն նոր հետիրգրաշարժան կառուցված թաղամասերից, և հետո վիճականությունների ճանապարհով մենք պաշխենք բնակիչներին, իրենք ժամանցում, թե ոնց, այսինքն խառը գործ է, բայց նույն ՊԳՎ-ի տարբերակը կիրառել է, ինչ նախորդ տարիներին արեցին, դա կործանարար կլինի և մարդկանց համար, և չգիտեմ, և բյուջեի համար, և նաև
առասել եք աղետի կոդու վերակազմման համար։ Դրան միանշանակ դեմ եւ գործողությունը բանենք, որ ՊԳՎ-ի տարբերակին չանցնեն։ Ինչպես ուզում էին 433-ը առասել չէին ուզում կառուցել, ուզում էին ՊԳՎ-ը տալ սահմանափակել, հետո երկար վիճաբանությունների արդյունքում, նամակների բաների արդյունքում այդ հանձնաժողովը ինչ որ վերջապես համաձայնվան եւ 430 կառուցել, անունը դին լրացուցիչ, թե ինչի չգիտեմ այդ որտեղից է վերցել լրացուցիչ։ Դերոս դիհարցնել է։ Գործունեն մարզպետի դիսկո։ Դուք ասում եք ոչ, մենք 26-ին բնակիչներ ենք, Գիտեք ինչ, հիմա այս հարցի շուրջ ասեմ ձեզ, հիմա որ այս ՊԳՎ-ի ծրագրի մասին ենք խոսում, այո, այս ամենակործանար բանն եղավ մեր Գյումրի քաղաքի համար, նախորդ ՊԳՎ-ը ինչ որ բաժանեցին մարդկանց գումարները, մարդիկ դրան այդ գումարները վերջի տեսնում ենք ինչ որ տեսնում ենք, հիմա որ մենք ասում ենք տնակներ անօթևաններ, նաև կան շատ մարդիկ, որ նախկինում ստացել էին ՊԳՎ-ի գումարները, հիմա էլ բնակվում են տնակներում, շատ մարդիկ կան նաև։ Հիմա իշխանին նաև մեր բնակչուհին ՊԳՎ-ով գնացը գնել է այդ բնակարանը, որը վտարան շենքի բնակարան է գնել, հա։ Ժամանակ ասեցին, որ կարող է գնել, եթե չեր թույլատրվի, թող ցտեին։ Ես որպես ոչ թե որպես իմ տնակը 1000 անգամ լավ է, քան ես որ գնեցի։ Իրանց շենքում նույնիսկ մարդ կա, որին ուրեմն դες մի պատմություն գնացի, առասարակ նախորդ տարիներին այս վերջի բնակ պաշտպան կողմնակիցը չգիտեմ ժամանակներ էին փոխվել, թե մեր ակտիվ քաղաքացիական հասարակության մասնակցություններ, որ այլ սկզբունք էր գնաց, բայց նախորդ տարիներին հիմա որ մենք գործերը նայում ենք, պարզապես սարսափելի է, եթե մի քիչ նորմալ բաժանային եւ կոռուպցիան չլիներ, հավատացեք, մենք հիմա ընդամենը ունենայինք 1000-1200 անոթական ընտանիք, մոտ 2000-3000 բնակարան կորել է նախորդ տարիների, այն հետ երկրաշարժյան տարիներից սկսած մինչեւ չգիտեմ այս վերջին մուշի գլենդելիզի բնակարանների պաշտոնը, իրանք շենքը ուրեմն ամրացման ենթակա կիսափլված շենք է, մի կնոջ բնակարան են հատկացել, երկրաշարժի իրա շենքը կիսափլված է, իրան վերցրել են անօթևաններ հրտածագում, հետո բնակարան են հատկացրել, որովհետև նախորդ լինսի բնակարան է թեր կնոջ վաճառել են, սկզբից եղել է ցուցակի մեջ անել են, հատկացրել են այս փլված շենքում, այսինքն մարդը փլված շենքում բնակարան է կորցրել, մարդը բնակարան նոր բնակարան են հատկացրել ուրիշ փլված շենքում, միայն թե բանանը գնանի արի քաղաքապետան, հա նույնը իրա վիճակն է, ՊԳՎ-ը է տալիս, որ նոր բնակ գնում է փլված շենքի, այն որ դու չունենաս բնակարան չի կարող գնել, պարոն Տավթյան, դուք ինձ եք ճիշտ հասկացել, ամբողջ հետագանով մենք ընդացտում մանկու կարի Չի, բայց մենք ՊԳՎ-ն հենց բաժանում են, բաժանումները միանգամից կները կրկնապատկում են։ Դրանով ՊԳՎ-ին դեմ պետք է լինի, միայն մի պայմանով, եթե պետությունը ինքը կնի, մենք բաժանենք։ Մենք ուզենք այս մեկը թողնել, պատճառը գումարը կա, ինչ եղավ։ Ես չեմ։ Որս է շենքի ուսումը։ Մեր շենքը DNA-ն, DNA-ն։ Որպես ինժեկ շենքը ամրացման տակ է։ Եր ուսներին այդ մեկը թողեցին, 60 բնակարանուց բնակենի չենք է, բնակում են ընտամենը 12 ճարահաջազները, որոնք անձինը ծնձին, ես հայրիկի տեղ չունին գնալու, եկել է մեր լրատվության աղջիկը, այսիկ լավծանոտ է, ես աղջիկս լավծանոտ է, ես աղջիկս լավծանոտ է, հինգ մատի պես գիտեն, Մարդը սարի մասսական սեպակ։ Էի ժամանակի պարտադրին սեպականը։ Պետք է ժամանակ 4 աշան եղել է, որ ժամանակի ժամանակ 4 աշան։ Գիտե պետ անօթևանության ներողություն, անօթևանության հարցը մի կողմն է։ 80 մարդների առանցքում այ մենք որոշել ենք, հանձինս ես կկազմակերպեմ երկաթուղին կկանգնեմ։ Ես ունեմ 9 անձ ենք այդ երկու սենյակի մեջը, ավելցել եմ, բազմացել եմ տանիկս։ Ինչ մտերնին իմ թորնիկներս, առողջություն չունի, կրիսերը խուշորերը կրծեցին, ես հանել լրատվությանը ցույց եմ տվել, այ մեր աղջիկն եկել տեսել է դի, ինչքան կարելի է մարդկանց համբերությունը չարժայել, չի կարելի, չէ՞, կոնե լսեն պարոն ճանաչ Գևորգյանն ու ռեգա մազմեդարան, կ
կաննա մեքենայի դեմը չբարեհաճեց մեքենայի դուրը բանալիչն էր լսել քաղաքացու հուզող հարցը. Ինչ ես նստել որպես ղեկավար, քեզ անից ինչ ղեկավար, եթե սխալ կար դայդիմ ասեք տիգին ծայնդ մի բարձրացրա եւ այս ծայն բարձրացրնել է հուզունքի սահցունքն է, վերտոված են 25 տարի, այ 2005 թվից մենք դիմել ենք բազմիցս, Երևանից էլ եկել տեսել են, մեր մազմեդարանի, քաղաքապետարանի, մեր այս մազմեդը շատ շնորհակալ են, եկավ տեսավ, մի քաղաքապետն էլ է խոստացել. Ըրե մեկ-մեկ երան բարել են մարդիկ, ինչ մազմեդ անձավ իմ տունս է եկել, գնացեք հարցազրույց վերցրեք, տեսեք ինչ վիճակով կապրենք, չի կարելի չէ, թե իսկան տարի ապրել ենք, իսկան էլ չենք ապրի, կոնե մարտավարի, մերնիկ ապրենք, մարտավարի կոնե մեր նորմալ տնից, վերջերս Երևանում էի, թորնիկս 4 տարեկան, ինչ ասե որ լավ էրնի, դարի տատիկ կամ մեր դիմացի, հայք սես ինչ լավ տաների, տատիկ մեր տունը հեշ լավ կեին տուրս չի կարես տանք, ըսպես լավ տուն ապրինք, ընձ մերն էլ արձես. Հասկանալի է, մի հուզվեք, պարոն Դավթյան, ուզում էի հարցնել վթարային շենքերի մասին, ասենք կոնկրետ այս օրինակը, ինչ որ մի բան անելու հնարավոր է։ Քաղաքում կա փորձը, գիտենք 88 վթարային շենքեր կա քաղաքում։ Եվ դա ինչ որ ծրագրի մեջ է, պետք է ինչ պետք է անեն, ինչ պետք է անեն։ Ուտանք պատասխանել։ Հիմա է դե, մենք հիմա էլի նախարարության է ծրագրի մեջ է եւ այո։ Երևանում տարեկան տասնյակից ավելի վթարային շենքեր նորոգում են, դրա համար պետական բյուջեից փող են հատկացնում, Գյումրու համար տարիներ շարունակ այդ փողը չկա, տեղի է ունենում խտրականություն Հայաստանի քաղաքացիների հանդեպ, 100 անգամ ասվել է, իրենք դա շատ լավ գիտեն, մտածում են, որ քաղաքականությունը Երևանում է կերտվում, բերեք Երևանի ժողովրդին չճղայնացնենք, մենք բան չունենք Երևանի բնակիչների դեմ, պիտի արդարություն լինի, աղքատ պետության մեջ նույնպես հնարավոր է արդարություն ապահովել, իշխանությունը չի հավատում, որ աղքատ պետության մեջ հնարավոր է արդարություն անել, այդ դոկտրինով էլ առաջնորդվում է, որոշում է փակել են բոլոր աղմկոտ տեղերը, որտեղից ամենամեծ ռիսկը կա իրենց իշխանության համար, այս է, ով պիտի բացադրություն տա, քաղաքը, ուրեմն մարսպետարանի, մարսպետի, մարսպետը հասկանում ենք, պետության նշանակած մարդն է, իր կաբինետը, այդ աշխատակազմը ամբողջ պետական աշխատողներ են եւ չեն կարող որևէ բան անել, որը կարող է որևէ կերպ դուրս չգալ կամ հակասել, ուրեմն պետական իշխանության մարդկանց, քաղաքային իշխանության բնույթը կոնե օրենքով այլ է, եւ բացի այն խոսակցությունները, բանակցությունները, որոնք տեղի են ունենում քաղաքապետարանի պաշտոնյաների եւ պետական իշխանության միջև, որոնց մասին շատ բան չգիտենք, հարկավոր է շատ ակտիվ, բաց շահերի պաշտպանության անցնել, խոսքս կոնկրետ քաղաքապետի եւ իր աշխատակազմի մասին է, ես համարում եմ, որ կոնկրետ մեր քաղաքապետի դեպքում ռեալ շանս կա մի կողմից պետության իշխանություն, պետական իշխանության կամ պետական պաշտոնյաների հետ ավելի արդյունավետ բանակցություններ վարել, թույլ տվեք ասել, նաեւ հանրության անունից ճնշումներ բանեցնել, բայց սա կախված է նաև բնականաբար իր կամքից եւ այն ռիսկերից, որոնք կծագեն իր առաջ, չեն կանչի պարլամյան 26 ասեն, գիտեք մենք ձեզ առաջարկել էինք լինել քաղաքապետ, բայց թե մի տեսնում ենք, որ չէ, դե դուք մեր առաջարկածը չեք, դուք հանրությունից եք, քան թե մեզնից եք եւ այլն, մյուսը մի քիչ ավելի մեղմ տարբերակ է, որի մասին քաղաքապետը խոսել է, ճիշտն ասած Պալասանյան Սամվելը մի տարի առաջ մի քանի անգամ ավականուն իստին էլ եղել այդ խոսակցությունը, որ փորձենք դրամահավականել աշխարհով մեկ, այս իդեան եղել է, ես էլ հուշել եմ, որ դա արվի այնպես, որ լինի համահայկական հիմնադրամի համար իրականացվող մարաթոններից, ասենք մի քանի շաբաթ առաջ, 2-3 շաբաթ առաջ եւ ոչ թե հետո, եւ այս խնդիրը բնականաբար պիտի լավ հասցվի Սփյուռքին, հասցնելու հետ կապված Գյումրու լրատվամիջոցները եւ Շիրակ կենտրոնի նյութերը ու էլի լրացուցիչ 1000 ու մի նյութ ունենք, հեշտությամբ կհասցնենք, բայց սրա համար քաղաքային իշխանությունը, գործադիր իշխանությունը քաղաքային, մենք էլ ավականին էլ անպայման կմիանա, լայն հանրային քարոզ է պետք Սփյուռքի շրջանակներում, որպեսզի կոտրենք այն ստախոսությունները, թե ես է 430 բնակարանը կտանք ու այդ հարցը կլուծվի, այլևս շատ դժվար բան է, երբ որ Սփյուռքի մարդը նայում է, ասում է, պատգամավոր է, աման, ասի ինչ կսեի, 400, ուրեմն 430, հա, ու դրանից հետո արի Վահան Թումասյան տարիներով ապացուցի Սփյուռքին, որ եղբայրը 430-ը, ես մարդու
պրզնելիքն է, էլի, որ 430-ը բնակարանը հանձնեն ու ասեն ձերքերս լվացին, մենք էլ կապ չունենք այս բնակչության հետ։ Բայց սա հաղթահարելի է, անհնարին չէ, այսինքն Սփյուռքում կոնկրետ ուղիղ նամակներ, հանդիպումներ մեծահարուստների հետ եւ այլն շատ դժվար է, օրինակ գնալ Քրքորյանի կաբինետին, բացադրել, որ գիտես ինչ կա, Քոչարյան Ռոբերտի ժամանակվա, ինչ 2004 թվին ավարտած այդ բնակարանային շինարարության եւ հանձնումից հետո, դու մեն ասա, այսքան անօթևան ընտանիք ունենք, որտեւ այն ժամանակ դրեցին հայտարարեցին, որ պրզել է անօթևանության խնդիրը լուծված է, աղետի կոդին վերացել է, սա արդեն զարգացման կոդի է, դե հիմա արի այդ մարդկանց հետ նորից գնա, սկսի բան բացադրել, կասեն՝ տղա ջան, դու խելագար չես, այս բան է, սոստա բենդերն ես եկել, ես ուզում ես մեզնից փող քամես նորից լրացուցիչ անգամ, բայց կրկնում եմ, ան հնարին չէ, քաղաքապետը, քաղաքապետարանի աշխատակազմը լրացուցիչ ջանքեր պիտի ներդնի այս ուղղությամբ աշխատելու համար, ներսում պետական իշխանության հետ և դրսում Սփյուռքի հետ, որպեսզի այս խնդիրը սկսի լուծվել։ Դրսում Սփյուռքի հետ աշխատելը կարող է ազդել պետական իշխանության պաշտոնյաների վրա, բայց սա էլ է հղի իշխանության համար վտանգներով տեղական, էլի կարող են կանչել, ասել չհասկացանք, դու ուրեմն Հայաստան համահայկական հիմնադրամի մարաթոնից երկու շաբաթ առաջ մարաթոն ես կազմակերպել, ես դիմում եմ ասում երկու շաբաթ առաջ, թող այդ անգամն էլ քիչ փող հատկացնեն համահայկական հիմնադրամին, լավ ծրագրեր է անում, բան չունենք ասելու, բայց կներեք, այստեղ մարդ է մեռնում, մարդկանց փրկելու ծրագիր պետք է արվի, հետո նոր մնացած զարգացման ծրագրերը։ Քանի որ պետության և ներքին ռեսուրսների հետ էլ աշխատանքի մասին խոսք գնաց, եւս մի ճշտում եւ կամփոփենք այսօրվա քննարկումը, Գյումրու պատգամավոր Արման Սահակյանը որևէ կերպ աջակցում է բնակարանաշինությանը, չգիտեմ, նույն այդ քեսաբի մասին հիշեցինք, հիշեցի իր աջակցության կոչերը, ինչ որ Արմանը առասելակ բանը, ես անօթևանության հետ շփման մի դեպք գիտեմ, երբ ինքը եւ իր թիմը խնդրեցին, որ ես ինձ տնակներ ցույց տամ, եւ երկու տնակից հետո ինքը ասաց, որ կներես իմ ներվային համակարգը, այլևս չի դիմանում, եւ մենք պես բաժանվել ենք, եւ չեմ կարծում, թե ինքը դրանից հետո առնդրություն ունեցել անօթևանության խնդիրները, գուցե մեկը հանդիպել է, բայց ես շատ ու շատ իր հետևում եմ, այսին եթե չեմ էլ արդարագում չեմ էլ խոսում, այդ ոլորդում գործունեություն ծավալել, հոտված հրապարակել, չգիտեմ ինչ անել, եթե նույնիսկ չեմ արձագանքում, չգիտեմ ինչ չեմ անում, բայց շատ մանրամասը մեր գործունեությունը այդ ուղղությամբ է գնում, աշխատում ենք, շատ մանրամասը դիտարկում, նյութերը հավաքում, հետևում ենք։ Ես օրինակ անգամ չեմ հիշում որևէ հարցադրում, որ Արման Սահակյան ազգային ժողովում ընդհանրապես ոչ միայն այս թեմայով։ Մեր հիշում պատգամավորներից հիշում։ Չէ, չէ, պատգամավորներից երբեմն մարդուն մեծ կարևոր գործերում կնուտեղ ինքնակրողքան էր, հաջորդ օրը հանդիպում եմ մանկապարտեզի ծաղկաձորում ճայերների հետ ՀՀԿ-ի, համիասնական ֆեդերացիա, և դա ինձ արդեն դրնում է, ահա, ես Գյումրի մի անգամ էլ եկա, շողով տես շփվեցի, շատ լավ ընդունություն եղա։ Մեր հոգու անունն էին, տիկին քնարիկի անունն էին, Գրիգորիկը, բայց չէ որ էդիկ քնարիկի հարցը չէ մենալ, կամ իմս, կամ իրան, էդիկ շենքի հարցն է, ինչի չեքը, միլիցեքով մեզի դուս կենեն, ինչի, ընտրել եմ քաղաքապետ, մաղպետ է ընտրված, ու մեր տարդուս համ էի մանա։ Դուք 10 գոկով եկաք, այնտեղ ձեզ ասել են, խնդրեմ,
հանդիպում քաղաքապետի հետ, երկուքի բարձրացեք քաղաքապետի հետ հանդիպեք։ Դուք բարձրացեք երկուքով, դուք եւ դուքին քնարիկը, քաղաքապետի հետ հանդիպեցիք, պայմանավորեցիք քաղաքապետի հետ, որ քաղաքապետը պետք է գա տեղում, հանդիպի ձեզ հետ եւ ամեն ինչ տեսնի։ Դուք արդեն քաղաքապետի հետ ունեք պայմանավորություն։ Հա։ Ես ներկա եմ, եկա։ Էլ ինչի՞ համար, գիտե՞ք, չեն թողնի կամ թողնի։ Ոչ չեն։ Հասկանալի, ամփոփելով այսօրվա քննարկումը, փաստորեն պետության հետ լուրջ հույսեր կապելու այս պահին ոչ մի տարբերակ չունենք եւ այլընտրանքային դրամահավաքության տարբերակը պետք է առաջ տանել։ Չէ, մի քիչ դժվար խնդիր է դրամահավաքության խնդիրը, բանը պետությունը ինքնին պետությունը խաղալ է չդանկալը։ Հենց այդ խնդիրը նախ դիստիվել առաջինը, պետությունը շարունակի իս պարտականությունները կատարել արդեն կոտում, այսինքն սա առաջին պետության խնդիրն է, որովհետև հենց մենք բանը իրենք էլ խոսակցության ժամանակ ես հասկացա, որ ասում են դա համայնքը գծում են համայնքի վրա քաղաքապետան, ասում են սի բյուջեն 8 միլիոն դոլար է, քաղաքի բյուջեն 8 միլիոն դոլար է, քարիքը բնականաշինություն 100 միլիոն դոլար է, քաղաքը իր 8 միլիոնից առավելագույնը 1 միլիոն հատկացնում է փողոցների նորոգմանը, վերականգնմանը, այդ ոլորտի ծախսերի 100 տարի դիկտրենք այդ ծախսերից, հա, դնենք բանի վրա, ինչի՞ 100 դուրքը փոխանցեք մեզ, ավելացված արժեքի 100 միջեցրեք եւ մի շարք ուրիշ Պետական իշխանություններն էլ ունեն, ասենք, խնդիր, բայց դա էլ է նաև հանրապետական բանից կախված։ Հիմա օրինակ տարբերակներից մեկը, էլի քննարկել ենք նաև քաղաքապետի հետ բազմիցս խորքային քննարկում է գնացել, ասենք, մարդկանց, որոնք այն մարդիկ, որոնք ի վիճակի են ինքնուրույն կառուցելու իրենց, դեռ չի ուզում հրապարակային խոսել, որովհետև միշտ ռիսկային բան ունի, բայց բանը, ուրեմն կարելի հատկացնել այդ տարածքը այն պայմանով, որ ինքը իր սեփական տարածքում հետագայում բնակարան կառուցի, բայց դրա համար չէ, ինքը ասենք բանը տնագում է ապրում, չէ ցուցակում է, չէ այն միս կատեգորիայի, հա, որը բազմանում է, օրինակ մենք բնակարանների պաշտպան հանձնաժողովում մի քանի ընտանիքի բան ենք ստանում, դիմներ ենք ստանում, թե իսկ ասո ես հրաժարվում եմ պետությունից, դուք թույլատրեք ինձ սեպականաշնորհ իմ հողատարածքը եւ իմ հողատարածքում բնակարան կառուցել, նույնիսկ անվճար չէին ուզում, ուզում էին վճարել, մենք բանը հրաժարվում ենք պետությունից բնակարան ստանալու մեր իրավունքից, բայց քանի որ շատ տարածքներ կար, որ ինքը կենտրոնական մասում էր եւ կոռուպցիոն ճանապարհներին հնարավոր օդարել է, որ արդեն վաճառի բրզել էր, հա, բայց հիմա ասենք տարածքներ կա, որ կան խատավոր չեն, այսպես ասած, հնարավոր են անել, բայց դրա համար կեն պլան փոխել է պետք, որտեղ կանաչ տարածքներում հիմնական տնտեսական ավանները։ Եվ մի քիչ այսինքն այլ ընտրանքային եղանակներ կան բնակարաններով ապահովելու։ Ինձ թվում է արդեն եկել է նաև այն պահը, որ այլ ընտրանքներին պետք է անցնել, որովհետև անընդհատ դադարների և ճշգրտումների մեջ ենք, թերևս պետք է ավելի լուրջ տեղական ինքնակառավարման մարմինները քննարկեն։ Նաև ձեզ են դիմում, խնդրում եմ ձեզ, ողջունեմ բոլորին, լրագրողներին հատկապես, տեսեք, մենք ասում ենք բնակարաններ, անոթ եղանակություն, տնակներ, լավ, գոնե ով որ ստացել է բնակարանները, գոնե գնան ապրեն այդ բնակարաններում, չմնան այդ տնակներում, տես ասում ենք տնակը, այդ կռիսները, հտելը, լույսը, խոնավությունը, հիվանդությունը, կեղտը եւ այլն, լավ, ով որ ստացել է, գոնե նրանք գնան ապրեն։ Մենք այդ ամեն օր անում ենք, նաև դուք ձեր ֆունկցիան, ձեր բաժնակը կատարեք, ամեն օր գնաք համոզեք, որովհետև գնում ենք, ամեն օր տնակային ավաններ ունենք ու շատ ու շատ իշ մենք սա պրոցեսները մոնիտորինգ ենք ենթադրում,
բայց նաև դուք պետք է գնաք, համոզեք, բարդադրեք, եղանակներ գտնեք, դատական ճանապարհով, չգիտեմ ինչ ճանապարհով, ոստիկանությամբ, այն դուք լավ գիտեք, որ ենք աշխատում ուղղությամբ, բնակարան են ստացել, բայց իրենք գիտեք ինչ, չպետք է վախենալ նոր թաղամաս գնալուց, օրինակ երբ որ վիճաբանություն կա, նոր թաղամասը կառուցել են, ասում են, որ տնակներից որ գնացին, տնակային հոգեբանությամբ, այդ տնակների հետ քանդրտված է, չգիտեմ, այդ իր մեի կերպի մեջ ամբողջ թաղամասը կդարձնեն, ես ասում եմ, չէ, դուք մարդկանց պարտ գիտեք, ինչ պայմանների մեջ տնում եք մարդկանց, այդ պայմաններին մարդը համակերպում է, հիմա որ մուշ թաղամասը մտնում ես, տպավորություն է, այդ մարդիկ ամբողջ կյանքը բարեկեցիկ, ռեմոնտերած ընդից տներ են ապրել, իրենք է դժվարությամբ գնացին, բայց համակերպված, այդ թաղամասն է գեղեցիկ թաղամաս է, ի՞նչ ասեմ, պետք է խուսափել նույնիսկ ոստիկանական ուժով, ճնշելով մարդկանց պարտադրել, որ գնան իրենց նոր բնակարանները ապրեն, եթե ունեն այդ բնակարանը, ճանապարհը դուք պետք է գտնեք, ապականին պետք է գտնեք, ես հասկանում եմ, գիտեմ են մնացած դետալները, որ մարդ են բերում գրանցված, բայց այդ քաղաք ձեր խնդիրն է, էլի չէ, մեր խնդիրն է, բոլորս քնդին, բոլորս քնդին, եթե մենք բոլորս քաղաքը ծառայում ենք, բոլորս քնդին, բոլորս քնդին, խնդիրը նաև ոչ Վերջերս բացեցին Կարի Արեստանոց, մարզպետը ներկա էր, քաղաքապետը ներկա էր, այդ մարդը շատ ավելի մեծ ծրագրերով եկել Արեստան, մուշ էր ուսում է կառուցել շատ մեծ, ինքը 10,000 է ասում նույնիսկ, գումարած մանկապարտեզ գումարած, այսինքն ինքը դեռ դիստեղը մեզ թող աշխատատեղ է, այն մարդիկ, ովքեր չեն շտապում գնալ, վազելով կգնան, եթե բայց մաքսային, հա, այդ ծառայություններից սկսած ինչ տեսակի բաներ դուրկ, դուգան, արկերտներ ես մարդուտ են, որպես ինքը չկաց, որ եվ որ հարկավոր է հակարրականը և այդ վերկում մարդիկ կարող են տեղապում, այսկը տնտեսական նպատակահարմարություն կլինի, տարածքը ինքնապարզ դառնա, որպեսզի մարդը իր այդ տարածքից դուրս գա, տեղափոխվի ինձ ավելի լավ երաշխիքներով կան դեղ է, որտեղ շատ հաճախ ինքը դեղ աշխատում է, դեղ արդեն ինչ-որ բաներ ունի, այդ էլ է խանգարող հանգամանք։ Բայց հավատացեք է այդ համեմատ պայմաններ եմ ուշ տաղամասում և այդ մարդկանց, եթե մենք պարտադրելով հանենք, պան Պրսերյան էլ է գիտենք ընտանիքներ, չեն, գիտես մի պարտադրելով, գլենդելիզի հենել անիզած, իրա այդ վատ կարուցվածիով հանդերս, չես ամմատ է իրա այդ աղպանոցին, բայց մարդը գիտես ինչ մեր պան դիստիբես, շատ հեպքերում է հասարակության դիստիբես, դրա համար այդ էլ արդեն ձեր պաշնի և մարզպետարանի խնդիրն է, ասեք մենք ինչով կանք, չգիտեմ, Վերջին խոսքած ասեք ու ամփոփենք քննարկումը հայրիկը խոսում է Ախեն գիտեք վադը որն է բնակարանները ստանալուց հետո այո շահառու են ճիշտ է Երկաշահից Անոտևան են շատերը հաջորդ օրը նույն թերթի մեջ կարտած հայտարարությունները վաճարկի արդեն հա հա նույնիսկ հենց սեպականաշնորհած գիտեն դե կրնան էլի ախեն գիտեք առաջ կար կառավարության որոշման մեջ մի կետ եմ էլ է սովետականության ժամանակաշրջանից 6 ամիս տվյալ ընտանիքը բնակվելու, երկու անգամ ակտը կրեն և շատ հանգից որոնք պետական սեպականությունը կարնից հեռից կուտային են կարիքավորին, մի դեր չէ կա, իսկ իրոք տները ամեն անգամ բնակեցնելուց հետո հայտարարություններից շատ են 5 շաբթի թերթի մեջ, շրջապատի մեջ, կարտակ լրիվ քերած է։ Բայց այդտեղ տարբեր բաներ կան, օրինակ կա, գիտես ինչ, 3 աղբոր, 4 աղբոր։ Այսպես մարդկանց պետք է ծախեն համալսարանի տոնսի փողը։ Վիճաբանություն մեջ կա, կծախեն ու քիսեն ջանը։ Դա է, դա Եմ եմ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն ուշ տեղամասը, կարողանում է սիտուացիան։ Այսքան չէ, ասածս որն է, այն
բանա, չեմ ուզում եմ պարտություն խոսել, բնական ենք առաջարկել։
ասորի ուրդ եմ մուշ, ես ինչ ես ասում, ես ես զիպինոցի մեջ, աղբանոցի զուկանի մեջ ես ապրում, այսինքն շատ բաներ մարդիկ է վիճակի մեջ, ասնած մենք ստիպել եք, պետությունը իրենց դարձրել է, գցել է անդունդի ամենախորքը, դրանից են հնարավոր չէ, հիմա այդ մարդկանցից գիտակցության ես ինչ մակարդակ պահանջա չի կարելի, պետությունը իր ֆունկցիաները պետք կատարի, ոչ թե ոստիկանություն դատարան դատախարություն կա, որ դուք դիմեք ձեր բաժնով, եւ պարտադրեք այդ տնակները քանդել, որոնք այսինքն այլ ընդրանք չունեն, ասենք բազմանդամ ընտանիք չեն, որոնցով Քանդերը միանշանակ քանդելու են ժամանակին, միանշանակ քանդելու են, չէ՞։ Բայց այո, հենց էլ եմ ասում, բայց մենք չենք կարող ոստիկանությունով կամ բռնի մարդկանց տեղահանել։ Հա, ես էլ եմ բաժնի բարիչի տեղը, քո տեղը։ Առանց գիշեր տնակները կգնայի, կհամոզեի, չէ՞։ Ումես բաժնի բարիչը ամենը ցիրկու տնակներն է, իրա ժողովրդի տնակները դու լավ գիտես։ Բաժնի բարիչը դուսահու տնակներ է տեսնես։ Հա։ Բայց պարոն Թոմասյան, ներկայ պահից Վերշենկը, կորյուսուցեք է զուր, դյածը մերվը կուկա, արդեն Շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար։ Մենք այսօր քննարկում ենք Գյումրու անօթևան ընտանիքների համար նախատեսված բնակարանաշինության հետաձգման եւ դրա հետեւանքով առաջացած խնդիրները, նաեւ քննարկում թե ինչ այլընտրանքային տարբերակներ կարող են լինել հնարավորինս արագ խնդիրը լուծելու համար։ Մեր հյուրերն էին Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային եւ ենթակառուցվածքների գործունեության բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Հախվերդյանը, Շիրակ կենտրոն ՀԿ-ի ղեկավար Վահան Թումասյանը, Գյումրու քաղաքապետարանի աշխատակազմի համայնքային գույքի հաշվառման եւ կառավարման բաժնի պետ Արտյոմ Դավթյանը եւ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Ես Աղավնի Եղիազարյանն եմ, մենք այսօր հյուրընկալվել էինք Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբում, ինչի համար շատ շնորհակալ ենք, կհանդիպենք։